Այն ինչ տեղի ունեցավ 3 Փարիզի կենտրոնում Intercontinental հյուրանոցի Grand Opera սրահում իսկապես դժվար է գերագնահատել։ Եվ կարծում եմ մենք դեռ առիթ ու ժամանակ կունենանք վերաիմաստավորելու ոչ միայն մշակութային այս իրադարձությամբ ամբողջ իմաստն ու արժեքը։ Այն ինչ տեղի ունեցավ 3 միով բանիվ պտուղն է մեր 100-րդ դարյա կենսագրության, որովհետև ինչի մասին մենք բարձրաձայնել էինք իլուր աշխարհի, ի վերջո դա նաև հոգևոր արժեքների պաշտպանում ու պահպանում էր։ Այսօր այդ արժեքները գնահատվում ու մեծարվում են նաև այլոց կողմից։ Հայաստան-Արցախ քրիստոնեական կղզյակ ձայնասկավառակի շնորհանդեսը տեղի ունեցել մեծ հանդիսավորությամբ, մանրամասները տեսանյութում։ Այս տարվա հունիսին աշխարհահռչակ Մոնսերատ Կաբալիի այցը Արցախ ու Հայաստան երկրորդ փուլն էր այն մեծ նախագծի, որ ձեռնարկել էր մեր հայրենակից Գարիկ Իսրայելյանն ու մեծ աջակցություն պաշտպանություն գտել Արցախի իշխանությունների կողմից։ Երրորդ փուլը Փարիզի սրտում քրիստոնեական կղզյակ Հայաստան-Արցախ ձայնասկավառակ ալբոմի շնորհանդեսն էր, որն ընթացել էր ամենայն հայոց կաթողիկոս Գարիկին երկրորդի և Արցախի նախագահ Բակո Սահակյանի բարձր հովանու ներքո։ Օպերային դիվայի կատարումները, ի դեպ նաև Կոմիտասի «Կռունկն ու Չինարեսը» նկարահանված հայկական 7 վանքերում ու եկեղեցիներում, ինչպես նաև 2 նոր ստեղծագործություններ, որ ծնունդ են առել երգչուհու և աշխարհահռչակ կոմպոզիտոր Վանգելիսի և մեծ երաժիշտ Բրայան Մեյի համագործակցությամբ, խտացել են մեկ ալբոմի մեջ։ Հիմնականում ձայնագրություն են առել Լոնդոնում, Էվիրո ստուդիայում, Բարսելոնայում, լավագույն օրկեստրների հետ, լավագույն երաժիշտների հետ, լավագույն ձայնային ինժեներների հետ։ Աշխատել ենք միայն լավագույնների հետ, քանի որ Մոնսերատ Կաբալիին հնարավոր չէր միջինի հետ աշխատացնել։ Մենք նաև այս պիսով մեր հարգանքի տուրք մատուցեցինք Մոնսերատ Կաբալիին, մի մարդու, ում առջև խոնարհվել է աշխարհը, ում ծափահարել է ամբողջ աշխարհը։ Արցախցիներս այս ձևով ասացինք մեր շնորհակալությունը։ Ֆրանսիայում Հայաստանի Հանրապետության դեսպան Վիգեն Չեթիչյանի և մեծ ընշանսոնիե Շարլ Ազնաուրի հրավերով էին 250-ից ավել հյուրեր պատվել հանդիսավոր միջոցառմանը։ Շնորհանդեսը համախմբել էր Արցախի բարեկամներին, Մեծ Բրիտանիայի Լորդերի պալատի անդամ Քերոլայն Քոքսին, Ֆրանսիայի խորհրդարանի անդամներին, քաղաքական ու մշակութային գործիչներին, աշխարհի տարբեր երկրներում ապրող ու գործող մեր հայազգի գործարարներին ու արվեստագետներին։ Հանրահայտ Կլաուդիո Կարդինալը նույնպես մեծ սիրով ընդունել է հրավերը։ Ուրախ եմ լինել այս երեկոյին, ցավում եմ, որ իմ լավ բարեկամ Օմար Շարիֆն առողջական խնդիրների պատճառով չկարողացավ ներկա գտնվել, որովհետև նա նույնպես հրավիրված էր այս երեկոյին։ Ես միշտ ձեզ հետ եմ, սա ինքնատիպ երեկո է։ Ես երջանիկ եմ, որ Արցախը տեղափոխվել է Փարիզի կենտրոն, որովհետև շատերը չգիտեն անգամ նրա գոյության մասին, բայց մենք պետք է ցույց տանք, թե որքան միաբան ենք։ Հրավիրյալներին իր հայրապետական օրհնությունն ուղեց ամենայն հայոց կաթողիկոսը։ Ողջույնի խոսքում միջոցառումը պատմական համարեց Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը և իր երախտագիտությունը հայտնեց աշխարհահռչակ երգչուհուն և բոլոր նրանց, ովքեր մասնակցել են նախագծի իրականացմանը, ընդգծելով, որ դա անկեղծ բարեկամության լավագույն դրսևորումն է։ Տիկին Կոբալյան շարունակում է պատմական քրիստոնյա քարոզիչների առաքելությունը, բարձր արվեստի միջոցով ոչ միայն Արցախն աշխարհին ներկայացնելով, այլև յուրօրինակ կոչ ելնելով մարդկությանը պահպանելու քրիստոնեական արժեքները։ Ես երջանիկ էի լինել Հայաստանում և Արցախում, առաջինը, որ արեցի ոտնելով այդ սուրբ երկրում, դա եկեղեցի այցելելն էր, ու Աստծուն շնորհակալություն հայտնելը այդ հնարավորության համար։ Խոստացել եմ վերադառնալ Աստծո այդ տունը։ Մերի Դավթյան, Մհեր Մկրտչյան, Փարիզից, Օր ծրագրի համար։